2018 թվականից սկսած, մայիսից սկսած, սկզբից ամենօրյա ռեժիմով, հետո ամեն շաբաթյա ռեժիմով, հետո ամեն ամսյա ռեժիմով, Հրայր Թովմասյանը իր ծառայություններն է առաջարկել ինձ, ասելով, որքան ես եմ սամադրության այս տեքստի հեղինակը, եւ ես ձեզ կարող եմ պատմել բոլոր խութերի մասին, եւ մենք կարող ենք իրար հետ անել չգիտեմ ինչեր, Եվ նա այդ առաջարկությունների ֆոնին ուղարկվել է համապատասխան տեղը։